Ռոս Տելեկոմի կոմերցիոն տնօրենը նախ ներկաներին շնորհակալություն հայտնեց կազմակերպության ծառայություններից օգտվելու համար, ապա ներկայացրեց նոր սերնդի IP հեռուստատեսության ծառայությունները։ Դեռևս 2013 թվականից ամենաժամանակակից լուծումներով երարակ ինտերնետը Ռոս Տելեկոմի միջոցով վանաձորի բնակչությանը հասանելի դարձավ այն տեխնոլոգիայով, որը գիրառվում է եվրոպական միջազգային երկրներում։ Ինտերֆեյսը, որի միջոցով օգտագործվում է մեր սմարտսարքը, ինքը եռալեզու է։ Ցանկացած լեզվով, եւ անգլերեն, եւ ռուսերեն, եւ հայերեն, այն հասանելի է բաժանորդի համար, իր ցանկությամբ կարող է ընտրել լեզուն եւ դրանով կառավարել սմարտսարքը։ Եռալեզու ինտերֆեյս, տեսավարձույթ, սիրված հաղորդումները քեչափ ծառայությամբ ձայնագրելու եւ պահպանելու հնարավորությամբ, մանկական, լրատվական, սպորտային հեռուստալիքներ, ծրագրային հավելվածներ, մանկական YouTube ծրագիր, ռադիո հորոսկոպ ու եղանակի կանխատեսում, նաեւ Skype։ Ծառայությունները կարելի է ակտիվացնել ինչպես մալուխով, այնպես էլ Wi-Fi ինտերնետի միջոցով։ Գնային քաղաքականությունը կարելի է ծանոթանալ Ռոստելեկոմի պաշտոնական կայքում www.rtarmenia.am, իսկ սմարտսարքի տեխնոլոգիական հնարավորությունները տեղում փորձարկեցին հանդիպման հյուրերը։ Սա դեռ ամենը չէ, իհարկե, կունենանք շուտով Ռոստելեկոմ Հայաստան հատուկ հավելվածների խանութը, որտեղից մեր բաժանորդները կարող են ներբեռնել զինված ծրագրային հավելվածները օգտագործելով հեռակառավարման բանակներ, մտրիկներ, ստեղնաշարեր, ինչպես նաև ջոյստիկներ օգտագործել այդ ծրագրային հավելվածների նշանակությամբ։ Սետրակ Ղուշչյանը նվերներ հանձնեց շախմատի վանաձորի մասնագիտացված մանկապատանեկան դպրոց հիսաններին, այդ թվում նաև Եվրոպայի առաջնության 5-րդ մրցանակակիր Հասմիկ Քոչինյանին։ Վանաձորի շախմատի մարզադպրոցը և Ռոս Տելեկոմ ընկերությունը արդեն շուրջ 2-3 տարի համագործակցում են և միշտ մենք անց ենք կազմում շախմատի մրցաշարեր Ռոս Տելեկոմի աջակցությամբ, ինչպես նաև Ռոս Տելեկոմը տրամադրում է գերարակ կապ, համագործակցությունը կշարունակվի, իսկ նմանատիպ մրցաշարերը միայն ոգևորում են երեխաներին և մասնակցում շախմատը։ Իր բաժանորդների ու հյուրերի երեկոն հաճելի ու տպավորիչ դարձնելու համար Ռոս Տելեկոմը հրավիրել էր նաև սիրված երգիչ երգչուհիների, ովքեր համերգային ուրախ ծրագրով շարունակեցին երեկոն։ Վերջում հյուրերը հնարավորություն ստացան նոր սերնդի IP հեռուստատեսության միջոցով դիտելու սիրված ֆիլմերից մեկը։ Հերմինե Յավերյան, Արենա Վաքյան, Մորորակ։